Բարև բոլորին, բարգալուս թարգելի հետևողներ, մենք շարունակում ենք խաղալ Hellpoint-ը, որում են նշեն, որ այսօր ամենայն հավանականությամբ հստակ չեմ կարող ասել, բայց շատ հնարավոր է, որ Hellpoint խաղը մենք այսօր ավարտին հասցնենք, որում են այս վայդրությամբ ունինք առաջադրանք, ըստ որի եթե կհիշեք նախորդ հատվածում էր մենք այդ առաջադրանքին ինչելոց անդրադարձանք, արխիցեկտրը մեզ առաջադրանք էր տվել, որպեսի Իրիտ Նովո տիեզերակայանից, այսինքն այն կայանից, որտեղ որ մենք այս պահին կգտնվինք, ընդհանրապես խաղի գործողությունները տեղի ունենան, տիեզերակայանի մասն է խոսքը, որպեսի համապատասխան տիեզերակայանից մենք դուրս գանք, մեզ առաջարկվեց համակարգին խաբել, այսպես ասած, քանի որ համակարգը կհամարե, որ Իրիտ Նովոյում տեղի ունեցել աղետ ու ըստ այդ ռեժիմի ինքը կաշխատի, այսպես ասած, որպեսի մենք փորձենք համակարգին շրջանցենք հետագայում, ուրեմն հնարավորություն ունենալով դուրս գալ Իրիտ Նովոյից, մենք պետք է համակարգին խաբենք, գործի դնելով, այսպես ասած, կամ ավելի ճիշտ կլինի ասել երևի թե վերափոխելով ռետրանսլյացիոն համակարգի կոդը, այսպես կանել շատ խանգարանալի։ Այս պահին, եթե կաշխոսեմ, մենք իրականում հենց այդ ուղղությամբ էլ փորձելու ենք աշխատել, փորձելու ենք գտնել համապատասխան ռետրանսլյացիոն կայանը, ու ինչքանով ես գիտեմ, ինքը մոտավորապես այս ուղղության վրա պետք է լինի, կմնա մենք իրականում իրան գտնենք։ Եթե անկեղծ, մենք համապատասխան տարածքում այս խաղի շրջանակում ավելի վաղ եղել ենք, ուղղակի ակամայից չենք իմացել, որ դա կարող է օրինակի համար ինչ-որ սյուժետային նշանակություն ունեն ամեր համար խաղի հետագա ընթացքում։ Կմնա հմի ողջու առողջ հասնենք համապատասխան տարածքը, ակտիվացնենք կայանը ու հասկնանք, թե հետագայում ինչ կսպասվի մեզ։ Այս առաջադրանքը մուն մեզի սյուժեի համաձայն տվել էր արխիտեկտորը, հայերեն ասել ճարտարապետը, իրան մենք հանդիպել էինք Observatory-ում, գլխավոր լոկացիայում, երևի թե այսպես ասած, ու բացի ռետրանսլյացիոն կայանի գործակումից մեզի առաջարկված էր մեզի հենց էլի արխիտեկտորը հայտնեց, որ ինչ-որ դերեք լավ է սրիկաների մի ադրես փոխը, հասկանք խոսանք, որովհետև իրականում ահատում խանգար են ես սրիկաները ընձի համայատեք, ոպս, սպանեց, համայատեք կյանք չի մնացել, ուժունք է ադըմ, աջովքին էլ սպանենք, մինոր հանգիստ շունչ քաշենք, ամել ընթացքում կխոսենք։ Ունում բացի այս ռետրանսլյացիոն կայանը վերափոխելուց, մեզնից կպահանջվի նաև ինչ-որ հարստական բանականության միջոց պատրաստել, ու որի համար կպահանջվի ռեսուրսներ հավաքել, բայց այդ ռեսուրսներն իրականում մենք ունենք, ես իմ ինվենտարիում համենայն դեպս նայել եմ, որ համապատասխան հարստական այդ գործիքը, որը որ պետք է մենք պատրաստենք, իրականում պատրաստված չէ, ըստ երևույթին այդ արդեն պատրաստելու ենք ընթացքում, երբ որ բնականաբար մեր առաջին գործողությունը կատարեցինք, ոյ ընկել էինք, իսկ մեր առաջին գործողությունը համենայն դեպս այս պայդրությամբ կարևորագույն առաջադրանքը այդ ռետրանսլյացիոն կայանը վերագործարկելն է, ու այս պահին հենց այդ ուղությամբ մենք կաշխատենք։ Ինչ հադրագորդները մեր անկանից վերատվեց են այս լոկացիաներում եղել ենք իրականում, բայց չենք հիշի, որ սկան շատ հադրագորդներ կան, սրգան նա է, ահա, մեր հոգին ընգավ, չէ չնգավ, սյո երևի թե հեմ նոր հանգիս շունչ կրանք կաշենք, թող մեր կյանքերը մեր ընթացքում լծվի, ստեղ էլ հագարագորդ ունենք։ Իսկ համապատասխանում են տեղանքը, որ մենք ես պահինք փորձենք հասանելիություն ունենալ, ինտեք կգտնվի մոտարապես հենց ես կողմերում, ինչպես նշեցի, որ մեն նախորդ հատվածներում մենք իրականում, օպ,
ավելի վաղ հատվածում մենք էս տարածքում եղել էինք, պաստորեն չենք էլ ակտիվացրել էդ ռետրանսլացիոն կայանը, իսկ գնդակը գլորեն գցենք ներքև, դավայ ունգի ներքև, ոպ, ունգավ ներքև, ուր անես, ունգավ երևիտը տեքստուրաների մեջ է, սպայն ինքնձը չի երևա, տակ, ստեղ մեզ պետք է լույս ունենանք, մեր առողջությունը երկրորդ պլանը արդեն տանինք, որովհետև սպես են հակառակորդներ կարող է հայտնվին մթության մեջ, որոնք որ մեզ տեսանելի չեն իհարկե, ուշադիր ենք, որովհետև էս հատվածը ահագին բարդ է, այն առումով որ կարող է հայտնվենք անցանկալի դրության մեջ, մահանանք եւ այլն, այս արդեն մոտ կգտնվինք հենց ռետրասերցիան համակարգին, այս երևույթին հենց ես ուղության վրա է, որոնոր քիչ հետո պետք է ակտիվացնենք այս կերպ պաստորեն իրիտնովոյի գլխավոր համակարգին դուրս վերելով վթարային ռեժիմի աշխատանքից, Обнаружена чрезвычайная ситуация. Системы Иритнова работают в безопасном режиме. Протоколы отмены чрезвычайного положения. Обнаружена чрезвычайная ситуация. Системы Иритнова работают в безопасном режиме. Действительный пропуск архитектора. Отмена чрезвычайного положения в электросети Иритнова. Передать мощность в верхний цех. Отмена чрезвычайного положения в электросети и ритново. Пасторен ушадурисюн тарсер, уже ушанг, мэнк, ираканум, эс хамакарка активацрелэнк, кисов чап, байц, эс амбохчезовитюна, свесац верин, эт цех инчэнк угортэл, инчэ мэзнец ираканум кпаханджэш архитектора. Мощность направляется в верхний цех. Ожидайте. Шатлов спасен. Сюжетային մեր իրադարձությունները ընթացքի փուլում են, զարգացում ունենք երևիթե, ожидайте, мощность направлена в верхний цех, շատ լավ, հետո, мощность направлена в верхний цех, հաստորեն մենք կատարեցինք այն, ինչ մեզնից կպահանջվեր այս պահի դրությամբ, այն ինչ մեզ խնդրել էր կատարենք արխիտեկտորը, ստեղ կարող է ինչ-որ բան լինի, մեզ մնաց մի փաստորեն իրան զեկուցենք կատարվածի մասին և նույն ժամանակ պատրաստենք փաստորեն բերեք արագ տեղափոխվենք անմիջապես օբսերվատորի, այլ ժամանակ չկորցնենք այս ամենի վրա, ու չենք մոռանա ընթացքում պատրաստենք նաև այդ արհեստական բանականությունը, որի համար պետք է հավաքեինք 3 ռեսուրսները, այս 3 ռեսուրսները իրականում խաղի ողջ ընթացքում ենք մենք հավաքել, ինքը նոր չի հանդիպել մեզի, տարբեր լոկացիաներից հավաքել ենք, որոշ դեպքերում մինչև անգամ հավաքել ենք ակամայից, այսինքն չենք իմացել որ այդ օրինակի համար ինչ-որ սյուժետային առարկայի համար ռեսուրս է եղել, այդ չենք գրա երևիտե, անմիջապես օբսերվատորիա հանդիպե տեղափոխվենք, բերեք վինոս լիվսցը հզորացնենք, քանի ունենք ակսիոններ և հասկնանք թե ինչը կարելի է պաստորեն արագ հասնենք օբսերվատորիա, եթե ճիշտ գիշեմ հենց ես ներքևի տարածքով միջանցք ունենք դեպի համապատասխան լոկացիան, եթե իհարկե ճիշտ գիշեմ, թե վերևով էր, չէ ոչ թե ներքևով էր, այլ վերևով էր, մենք ներքևով իջանք, եթե իհարկե հիշողությունս չի դավաճանեն, բայց չեմ կարծե թե հիշողությունս դավաճանե, որովհետև այս լոկացիան իրականում քիչ շատ տպավորվել էր իմ մեջ,
կարծեմ հենց այս ուղղությամբ վրա է պետք լինի, ստեղ ինչ որ դուր ունենք, շատ հնարավոր է հենց այդ դուրն էլ են իրականում են, ինչ որ մեզ այս պահին պետք է։ Այս դուրը փաստորեն կտեղափոխի աբսերվատորիա, ինչն էլ մեզ իրականում պետք էր։ Շատ լավ է, որ կհիշենք իրականում, շատ լավ է, որ ժամանակ կտնտեսենք, ու շատ լավ է, որ ամենայն դեպս հույս ունեին, որ խաղը կստացվի մեր մոտ այն առումով, որ արդեն կարելի ասել կհասնենք իր վերջապանին։ Ճիշտ է, այնտեղ որոշ բաներ ամեն դեպքում մնաց անհասկանալի, ու կոնկրետ այն սխեմաները, որոնք որ մենք հավաքել էինք, պես էլ չհասկացանք իրանք ինչի համար մեզի պետք ու կան, ինչ հարցում։ Բայց ըստ երևույթին երևի թե հենց այդ սխեմաներն էր, որ մենք չկարողացանք ակտիվացնել, որովհետև եթե բոլոր կոդերն էլ միևնույն ժամանակ մենք մուտքը գրեինք, կոդերից մեկը չէր աշխատելու, քանի որ համապատասխանորեն, այսպես ասած, համակարգը շարքից դուրս էր եկել։ Տակ արխիտեկտորի հետ կխոսանք մենք քիչ հետո, բայց չենք մոռանա, որ ստեղ ունենք պատրաստելու եւս մեկ մոդել, իսկ այդ մոդելը մեզնից արհեստական ինտելեկտներ, տեսնենք ուտեղ ինքը, պրավատնիկ ԻԻ, մեզ պետք է հենց ես, ու խնդրեմ անհրաժեշտ եզակի հանդիպող ռեսուրսները, նևրա պրավոտկա, այս միջոցը մենք կտել էինք բաց տիեզերքի լոկացիայից, մատերիալ պուլսիտը չեմ հիշե, որտեղից ենք ձեռք բերել ինչ այլոց, ու ալյումինը, եթե օգնեինք արխիտեկտրի քվեսներից մեկում, որոնց չեմ հիշե, ալիքում ունեցել ենք թե չէ, բայց ամեն դեպքում այս բանը բոլորը հավակած է փաստորեն։ Պրովոդնիկ massive ii, մենք պատրաստեցինք էս, մնաց երևի թե զեկուցենք արխիտեկտորին, որ այն հրահանգները ինչ որ դու տվել ես մեզի, իրականում կատարված է։ Ու արխիտեկտորը իհարկե ես չէ, արխիտեկտորը այս NPC-ն է, հույս ունեմ, որ ամեն ինչ լավ ենք կատարել։ Какие новости? У меня есть проводники и питание в цехе восстановлено. Давай-ка глянем. Отличная работа. Это должно на время перевести интерфейс в ручной режим управления. Этого хватит, чтобы мы выбрались отсюда и отправились прямиком на Элион. Асинкан мэнк стоит сэцэнк мэата мааристэ кампана. Канучин вора мэзи туйлэ талу хамакарка кам авэли шут интерфейсэ караваренк церки режимов. Асинкан хэнц мэнк караваренк инча кэпава канацни, ворпэсэ мэнк турскан кирит новоиц. Ев тэга похвэнк Элион. Элиона инча киманан киреви тэки чэто. Видимо, автор напихал в тебя кучу полезных функций. Автор нел имчалётся на спецсасац хэросне, энкерпарне, ворнор ираканум мэзи стэгцэлэ, мэнк гандисанан каористакан паанаканутян цэнунд. Мэр хаогайн керпаране кати унэм. Нам всё ещё нужно пустить питание в цех. Можешь сделать это самостоятельно или подождать, пока я всё наложу. Իրականում ես էլ ենք մենք կատարեմ, պես որ կրանք ուրախացրենք արխիտեկտորին։ В любом случае, перед тем, как пойти к интерфейсу, встречаемся здесь. Береги себя. Առաջինը կատարեցինք, какие новости, питание в цехе восстановлено. Выжил. Отличная работа, это было непросто, да? Воздух словно пропитан энергией, чувствуешь? У нас есть проводник, у нас есть питание, пора подняться в цех. Мэнк унэнк проводника, мэнк унэнк санцума. Жаманак не парсранал цех. Встретимся там, у обителей интерфейса. Береги себя. У нас есть проводник? Մենք իրականում ուրեմն այս առաջադրանքը կատարեցինք արդեն, ժողովրդյան, ու բերեք այս կանով ամեն դեպքում ավարտենք, հաջորդ մասում արդեն ականատես կլինենք, թե ինտերֆեյսը ինչպես ենք շարքից անելու, այսպես ասած ձեռքի ռեժիմ բերելու, որպեսզի իրիտնովայից վերջապես դուրս գանք, վերջապես բրցնենք այս խաղից մենք էլ։
Ну խաղը իհարկե վատը չէ, այդ իմաստով չեմ ասում, որ պրծնենք, բայց ամեն դեպքում արդեն 30-32 մաս ունենք այս խաղից, այնպես որ իմ կարծիքով ժամանակն է, որպեսզի արագացնենք խաղի անցումը։ Դե ինչ, չեք մոռանա բաժանորդագրվել ալիքին, թողնել մեկնաբանություններ, լայքեր, ձեր կարծիքները արտահայտեք, չեք մոռանա նաև զանգակի մասին, իսկ մենք կհանդիպենք հաջորդ մասում, ցտեսություն բոլորին։